Աքիլես հասարակական կազմակերպությունը լրատվության այլընտրանքային ռեսուրսներ ծրագրի օժանդակությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աջակցությամբ ներկայացնում են։ Հաղորդաշարի հովանավոր Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք 59-21-21 և կանչեք մեր շրջի գրասենյակը ձեր բակ։ Անձրևն ու ավտովթարը դաշնակիցներ են։ Լեգենդը փաստում է, որ նրանք լուր համաձայնություն ունեն բոլոր օրինազանց վարորդների հախից գալու համար։ Սա ընդհանրապես կատակ է, բայց յուրաքանչյուր կատակի մի փոքր մասը ճշմարտություն է, այնպես որ կապեք ամրագոտիները, դուք վթարի գոտում եք։ Ասֆալտը թաց է։ Դավթաշենի Փիրումյան Տիգրան Պետրոսյան խաչմերուկին մոտենում է Դեո Մագնիշի ավտոմեքենան, որը պատրաստվում է ձախ շրջադարձի։ Համբերատար սպասում է, մինչև հանդիպակաց ընթացող ավտոմեքենաներն ազատեն խաչմերուկը, որ ինքն առանց խոչընդոտի կատարի մանևր է։ Դեոյի վարորդն արգելակում է, ակնթարթներանց հաջորդում է հարվածը ձախ կողմից։ Դեոին և դրան հանդիպակաց ընթացող ՎԱԶ 2107-ին բախվում է Toyota Magnish-ի ամենագենացը։ Վերջինիս վարորդն իր սխալ հաշվարկի պատճառով դառնում է ճանապարհատրանսպորտային պատահարի պատճառ ու ջարդու խորթանում ինչպես իր, այնպես էլ երկու այլ մեքենաներ։ Մի պահ հետ գնանք։ Որն էր Toyota-ի վարորդի սխալը։ Նախ դրա վարորդը հաշվի չի առել, որ անձրև է գալիս։ Իսկ թաց ծածկույթը մի քանի անգամ երկարացնում է արգելակման ուղին։ Արագությունը, որով նա անթանում էր դեպի խաչմերուկ, գերազանցում էր 50-ից 60 կիլոմետր ժամը, ինչը Toyota-ի վարորդին գործնականում զրկել էր ավտոմեքենան կառավարելու հնարավորությունից, որովհետև նման եղանակային պայմաններում արագությունը գերազանցել է անթույլատրելի է։ Դա է պատճառը, որ Toyota-ի վարորդն արգելակի ոտնակը նույնիսկ երկու ոտքով սեղմելու դեպքում չէր կարողանա խուսափել այս վթարից։ Ինչպես դուք տեսնում եք, մեքենան ուղղակի սահում է ասֆալտի վրայով։ Այս ամենի հետ մեկտեղ Toyota-ի վարորդը հանդգնել էր խաչմերուկ մտնել կարմիր լույսի տակ, արդյունքում 3 վնասված ավտոմեքենա։ Ինչ պետք էր անել վթարից խուսափելու համար։ Նախ Toyota-ի վարորդը չպետք է ընթանար 50-ից 60 կիլոմետր ժամարագությամբ։ Դա թերևս նրա ամենամեծ սխալն էր։ Նախ պետք էր դանդաղ մոտենալ խաչմերուկին, սպասել թույլատրելի կանաչ լույսի առկայությանը, հետո համբերել, մինչև խաչմերուկը կազատեին մյուս ավտոմեքենաները։ Դրանից հետո միայն Toyota-ի վարորդը պետք է թարթիչի օգնությամբ տեղեկացներ հետևից և դիմացից ընթացող բոլոր ավտոմեքենաներին իր առաջիկա մանևրի մասին և հատել խաչմերուկը խուսափելով բոլոր վտանգներից։ Մարդկության գլխին ծառացած շատ խնդիրներ կան. թմրամոլությունը, խաղամոլությունը, սուիցիդալ շեղումները, բայց վարորդի համար հարբեցողությունը ուղիղ ճանապարհ է այն աշխարհ։ Սակայն պարտադիր չէ հարբեցող լինել ավտովթարի ենթարկվելու համար։ Մեր առաջին օգնության էջը։ Ավտովթարների ժամանակ հնարավոր է ուժածը ստանա նաև կողերի կոտրվածք։ Եթե ոչ մի վտանգ չի սպառնում, նրան կարող է օգնություն ցուցաբերել նույնիսկ մեքենայի մեջ։ Դրա համար անհրաժեշտ է վնասված կողմի ձեռքը անշարժացնել կրծքավանդակի վրա։ Առողջ կողմի ձեռքը հեռացնենք, ներսես ջան, ինձ երկու հատ երկու գնաձև արտավոր։ Հիմա մենք անշարժացնենք, ինձ կօգնի ներսես այդ գործում,
Զգուշորեն երանգունաձևեր անցեկացնում տուժածի թիկունքով։ Եվ կապը տեղադրում առողջ կողմի վրա։ Կապը տեղադրելուց առաջ խնդրում եք տուժածը, որ արտաշնչի, եւ նոր տեղադրում եք վերջնական կապը։ Արտաշնչեք, խնդրեմ։ Ահա, եւ ձիգ կապում եք։ Այստեղ կարող ենք տեղադրել եւս մեկ կապ մեր ապահովության համար, ինչպես նաեւ անհրաժեշտ է տեղադրել սառը թրջոտներ, սառցե պարկեր, որպեսզի ցավը նվազեցնենք եւ այտուցը կանխենք։ Անշարժացնելուց հետո տուժածին տալիս ենք վնասված կողմին հենված դիրք, ահազանգում շտապօգնություն, վերահսկում տուժածի վիճակը մինչև շտապօգնության ժամանումը։ Դավիթ անհաղթ փողոցի վրա խցանում էր։ Վարորդների հետաքրքրության պատճառն ավտովթարն էր։ Վթարված ավտոմեքենաների վերջնական դիրքն այնպիսին էր, որ հարց էր առաջանում. ինչպես է Նիսանի վարորդը հաջողացրել այս աստիճան անզգուշություն ցուցաբերել։ Դավիթ անհաղթ փողոցի այս հատվածում կա հետադարձ կատարելու իրավունք։ Ճանապարհը գծանշված է այնպես, որ նույնիսկ ամենաանփորձ վարորդը կնկատեր գծանշված հատվածն ու կդանդաղեցներ ընթացքը։ Audi վարորդը մոտենում է ճանապարհի հետադարձի թույլատրելի հատվածին, արգելակում ու սպասում, մինչև հանդիպակաց ընթացողների թիվը կնվազի ու հնարավորություն կստանա հետադարձ կատարել։ Audi-ին հետադարձ կատարելու հարցում մեղմ ասած հասցնում է օգնել Nissan-ի վարորդը, բայց օգնում է այնպես, որ Audi-ի հետնամասն անճանաչելի է դառնում։ Nissan-ի վարորդը, չնկատելով հետադարձի գծանշումը, չի արգելակում, համառորեն շարունակում է իր ընթացքը երրորդ երթևեկելի գոտով ու բախվում Audi-ին։ Audi-ն շպրտվում է հանդիպակաց գոտի, իսկ Nissan-ը իներցիայի ուժի թեթև ձեռքով ընթանում ևս 30 մետր։ Ինչպես կարելի էր խուսափել այս ավտովթարից, պատասխանն ակնհայտ է նույնիսկ անփորձ մարդու համար։ Նիսանի վարորդը նախ պետք է հետևեր գծանշումներին ու դրանց հասնելուն պես նվազեցներ արագությունը, գիտակցելով, որ կարող են լինել հետադարձի պատրաստվող ավտոմեքենաներ, եթե ինքն էլ պատրաստվեր հետադարձի։ Պետք է նվազեցնելով արագությունը և պահպանելով թույլատրելի միջտարածությունը, հասներ Audi-ին և արգելակեր։ Անփորձության, անզգուշության և արագ չկողնորոշվելու պատճառով ճանապարհին մնացին երկու ջարդու խուրդ եղած ավտոմեքենաներ։ Դրանից խուսափելու համար պարզապես պետք է լավ ուսումնասիրել ճանապարհային երթևեկության կանոնները, իսկ դրանց յուրացումը սկսվում է վարորդական իրավունքի վկայական ստանալու քննությունից։ Մեր քննական անդրադարձը։ Բոլոր վարորդների համար ծանոթ տարածք։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հաշվառման քննական հանձնաժողով։ Այս անգամ նորեկներին ենք ներկայացնելու, թե ինչպես պետք է ստանալ վարորդական վկայական։ Ինձ այդ հարցում կհոգնի հաշվառման քննական բաժնի պետի տեղակալ փոխգնդապետ Աշոտ Վարդանյանը։ Առաջին քայլը պետտուրքի վճարումն է։ Բաժնի տարածքում գործող բանկային ծառայությունները մի քանի անգամ թեթևացնում են ձեր հոգսը։ Մի քիչ ֆինանսականի մասին։ Կխնդրեի ներկայացնել, որքան գումար պետք է վճարվի վարորդական իրավունքի վկայականը ստանալու համար և ինչ գործողությունների համար կոնկրետ գումարները պետք է վճարվեն։ Վարորդական վկայական ստանալու համար պետք է վճարվի ընդհանուր 28,000 դրամ, բայց այդ գումարը կարող եք վճարել թույլատրվող, քանի որ 3,000 դրամ անհրաժեշտ է վճարել որակավորման տեսական քննության համար, 6,000 և 3,000 վճարում է գործնական քննության համար և վերջում 12,000 վարորդական վկայական ստանալու համար։ Այնուհետև մտնում եմ քննական սենյակ, որտեղ օպերատորին եմ հանձնում իմ փաստաթղթերը, վճարման անդորակներն ու տեղում լուսանկարվում վարորդական վկայականի համար։ Մենք նաև ունենք նայելու հնարավորություն։ Լուսանկարվելուց հետո տեղեկատվական բազա է մուտքագրվում նաև իմ էլեկտրոնային ստորագրությունը։ Այդ ընթացքում օպերատորն առողջապահության նախարարության տեղեկատվական բազայում ստուգում է, արդյոք ես ունեմ որևէ առողջական խնդիր, որից հետո ես կհանձնեմ քննություն B կարգի վարորդական վկայական ստանալու համար։ Այս ամենից հետո պարզապես պետք է անցնել քննական սենյակ և հանձնել քննությունը։
բայց մինչ տեսական քննությունը հանձնելը ստիպված են պատասխանել եւս 3, բայց արդեն հոգեբանական հարցերի։ Ես թուղթը հանձնում եմ քննասենյակի տեսուչին։ Քննասենյակի տեսուչը գրանցում է տվյալները ու թույլ տալիս ընտրել համակարգիչն ու անցնել թեստի լուծմանը։ Մենք ընտրում ենք լեզուն, ինչ լեզվով ենք հանձնելու քննություն։ Մենք ունենք երկու տարբերակ՝ հայերեն եւ ռուսերեն։ Ընտրենք հայերեն տարբերակը։ Խնդրեմ, ընտրեք հայերեն տարբերակը, սեղմեք։ Ես մուտքագրում եմ իմ քննաթերթիկի վրա նշված հաշվառման կոդերն ու անցնում հոգեբանական թեստի լուծմանը։ Հիմա սա հոգեբանական տեստն է։ Վերև մասում տրված է հարցը, այստեղ պատասխաններն են, 4 պատասխան, որից ընդհանրապես ճիշտը 1-ն է։ Դուք կարդում եք հարցը եւ ընտրում եք ճիշտ տարբերակը։ Ճիշտ տարբերակը։ Ես մնացի միայնակ համակարգչի եւ թեստերի հետ։ 10 հարց եւ 15 րոպե։ Այդ ընթացքում ես պետք է փորձեմ 90%-ով ճիշտ պատասխանել բոլոր հարցերին։ Քննությունը հաջողելու դեպքում համակարգիչը շնորհավորում է թեստը անցնելու կապակցությամբ եւ նշում սխալ պատասխանները։ Ես օգտագործեցի սխալվելու իմ հնարավորությունը։ Քննության տվյալները մուտքագրվում են համակարգիչ։ Իմ դեպքում արդյունքը դրական է, այնպես որ իրավունք ունեմ ասել քննության գործնական փուլին։ Գնում ենք ավտոհրապարակ։ Քննությունը կհանձնեմ թեթև մարդատար ավտոմեքենայով։ Հարկ է նշել, որ կա կոնկրետ կետ։ Եթե դուք պատրաստվում եք վարել ավտոմատ փոխանցումատուփով մեքենա, ապա քննությունն էլ կհանձնեք ավտոմատ փոխանցումատուփով մեքենայով։ Բայց հիշեք, եթե արդեն երթևեկության ընթացքում տեսուչն արձանագրի, որ ձեր վկայականում քննությունը հանձնված է ավտոմատ փոխանցումատուփով մեքենա վարելու համար, բայց դուք վարում եք մեխանիկական փոխանցումատուփով մեքենա, ձեր տրանսպորտային միջոցը կտեղափոխվի ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք։ Վերադառնանք մեր գործին, գործնական քննությանը։ Պարոն Վարդանյան, ինչ կա քննաթերթիկում եւ ինչ է պետք անել քննությունը ճիշտ հանձնելու համար, կներկայացնեք։ Արձանագրությունում նշված են 9 վարժություններ, որոնք դուք պետք է պարտադիր կատարեք, իրավունք ունեք կատարելու 1 սխալ։ Ինչ քննություն հանձնելը, ես իրավունք ունեմ նաեւ ստուգելու, արդյոք ավտոմեքենան, որը պիտի վարեմ, սարքին է։ Ամեն բան հուսալի է։ Լսվում է շարժիչի ձայնը։ Դուրը փակվելուց հետո կսկսվի իմ գործնական քննությունը։ Պետք է կենտրոնանամ այնպես, որ կներեք։ Հաջողությամբ արդյոք հանձնեցի գործնական քննությունը, պարոն կապիտան։ Իհարկե, հաջողությամբ, առանց թերությունների։ Եվս մի քանի թղթաբանական գործողություն եւ կարճ ճանապարհ դեպի քննական սենյակ։ Պարոն Վարդանյան, այժմ գնում ենք ուր։ Գնում ենք մեր օպերատորների մոտ նորից։ Գործնական քննության հերթիկը եւ 12000 դրամի անդորագիրը կհանձնենք օպերատորներին, նրանք դա մուտք կանեն համակարգիչ, որից հետո կպատվիրեն ձեր վարտական վկայը։ Վարորդական վկայականը պատրաստվում է ընդամենը 54 վայրկյանում։ Մինչ դուք կհասցնեք մտնել վարորդական վկայականի հատկացման սրա, այն արդեն պատրաստ կլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն։ Հարկ է ուղղակի փաստել, որ տեսական ու գործնական բավարար գիտելիքներ ունենալու դեպքում վարորդական վկայական ստանալը տևում է ընդամենը 50 րոպե եւ արժեք 28000 դրամ։ Լավ պատրաստվեք քննությանը եւ զգույշ եղեք ճանապարհին։ Զմերը գեղեցիկ է իր դրսևորումներում, նույնիսկ շատ, բայց գեղեցկության տակ նաև բազում ծուղակներ կան։ Կանի դեռ երեխաները ձենագնդիկ են խաղում։ Վարորդները մտածում են անվթար տուն հասնելու մասին։ Զմրանը վթարի ենթարկվելու հավանականությունը աճում է 15 անգամ։ Ֆիզիկայից նույնիսկ տարիների հեռավորության վրա գտնվող վարորդները գիտեն, թե ինչ է նշանակում իներցիայի ուժ։ Զմրանը 80 կիլոմետր ժամարակությամբ երթևեկելու դեպքում ձեր մեքենայի արգելակման ուղին կկազմի 92 մետր։ 100 կիլոմետր ժամարակությամբ ընթանալիս ձեր մեքենան կկանգնի 120 մետր հետո։
120 կիլոմետր ժամարագությամբ ընթանալու դեպքում ձեր մեքենան կսահի 150 մետր։ Իսկ դա նշանակում է, որ դիմացից ընթացող ավտոմեքենայի հետնամասն արդեն գոյություն չունի։ Ըստ էկուզ դրա համար պետք է ձմռանը պարտադիր հետևել ճանապարհային երթևեկության երկու ամենակարևոր կանոնների. չգերազանցել թույլատրելի արագությունը և պահպանել թույլատրելի հեռավորությունը։ Քանի որ ձմռանը ճանապարհի և անվադողերի շփումը կրճատվում է ավելի քան 10 անգամ, ենթադրությունների կարիք, կարծում եմ, չկա։ Ոգելից խմիչքը սովորական է ոչ միայն տոնորերի, բայց ոչ վարորդների համար։ Անսթափ վարորդը հանգիստ կարող է չնկատել, օրինակ, հետիոտնի անցումը ու ընթացքը շարունակել խելագար արագությամբ։ Հիշեցում, մեր կասառույցը վտանգավոր է ինչպես վարորդների, այնպես էլ հետիոտների համար։ Առողջություն ու կյանք արժեցող սայթաքումից խուսափելու համար փողոցը հատեք միայն կանաչ լույսի տակ և անցումներով, եղեք չափազանց զգույշ և ուշադիր։ Իսկ վարորդները, նկատելով, որ տարածությունն իր ու հետիոտնի կամ այլ մեքենայի միջև նվազում է, չպետք է խուճապի մատնվի, այլ հիշի։ Չի կարելի միանգամից երկու ոտքով սեղմել արգելակման ոտնակը։ Եթե օրինակ ձեր մեքենան ընթանում է երկրորդ փոխանցման վրա, պարզապես պետք է ոտքերը հանել արգելակման ոտնակից և փոխանցումը իջեցնել մինչև առաջին աստիճան։ Միջպետական ճանապարհներին և ոչ միայն ձմռան օրերին հաճախ տեսանելիությունը հասնում է զրոյի։ Իհարկե, ադրենալինի մեծ պաշար կարող է կուտակել մարախուղին բարձր արագությամբ երթևեկելիս, բայց ադրենալինի մեծ չափաբաժինները վստահ են մասնագետները, հաճախ մահացու են լինում։ Այդ իսկ պատճառով, եթե ձմռանը հաճախ եք դուրս գալիս քաղաքից, հնարավորության սահմաններում սարքավորեք ձեր մեքենան հատուկ լուսարձակներով, որոնք կօգնեն ավելի տեսանելի դարձնել ձեր ճանապարհը։ Երթևեկեք թույլատրելիից ցածր արագությամբ կամ պարզապես սպասեք, մինչև կուրացնող մարախուղը գնահանջի ու մեքենան կրկին կվարեք ձեզ համար սովորական պայմաններում։ Միշտ զգոն եղեք անկանխատեսելի իրավիճակներում, ճիշտ ու սթափ կողմնորոշվելու համար։ Մեքենայի առջևից ու հետևից միշտ ազատ տարածություն թողեք։ Եթե տեսնում եք, որ մի քանի մեքենա առաջ ընթացողի արգելակման լապտերները միացան, պատրաստվեք արգելակելու։ Եվ առհասարակ, վարեք դանդաղ, որովհետև ըստ մասնագետների 90 կիլոմետր ժամարագությամբ ընթանալիս դուք կհոգնեք 3.5 ժամ անց, իսկ 120 կիլոմետր ժամ ընթանալու դեպքում ձեր մարմինը կսկսի իմբոստանալ 2 ժամ անց։ Մի մոռացեք օգտվել անվտանգության գոտիներից, չէ որ հենց նրանք են ձեր պահապան հրեշտակները ավտոմեքենայի մեջ։ Մեր հաջորդ թողարկումների ընթացքում ձեր ուշադրությանը կներկայացնենք դերասան Վարդան Պետրոսյանի ավտովթարի վերլուծությունը, որն արդեն հասցրել է մեծ աղմուկ բարձրացնել։ Անհատ փորձագետի տեսանկյունից կծանոթանաք դերասանի մասնակցությամբ ավտովթարին, որի ժամանակ արձանագրվեց 2 զոհ։ Բաց մի թողեք մեր հետագա թողարկումները, դուք կստանաք ցանկալի հարցերի պատասխանները, հարցեր, որոնք ուզում են բոլորին և յուրաքանչյուրին։ Նաև վարորդներին ուղղակի խորհուրդ ենք տալիս շատ ավելի զգոն լինել ճանապարհներին, քանի որ աշխարհում տեղի ունեցող ճանապարհատրանսպորտային պատահարների 15%-ն ընկնում է հենց նրանց ուսերին, այնպես որ կապեք ամրագոտիները և հիշեք, որ տանը ձեզ սպասում են։ Հաղորդաշարի հովանավոր Ինգու Արմենիա ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք 59 21 21 և կանչեք մեր շրջի գրասենյակը ձեր բակ։